Ողջույն։ Սփյուռք հաղորդաշարի այսօրվա թեման լեզուն է։ Սփյուռքում հայկական ինքնությունը սահմանող հիմնական տարրերն են ընտանիքը, լեզուն, եկեղեցին և կրոնը, համայնքային գործունեությունը, կապը Հայաստանի կամ պատմական հայրենիքի հետ, խորհրդանիշերը և ավանդույթները, մշակույթը, կոլեկտիվ հիշողությունը և այլն։ Հայ լինելու և զգալու այս տարրերից առանձնակի նշանակություն ունի լեզուն, թե ընկալումների, թե սահմանումների տեսանկյունից։ Հաճախ, երբ սփյուռքում պահպանվել է լեզուն, համարում ենք, որ պահպանել է ինքնությունը, և հակառակը, երբ լեզուն կորցրել է, համարում ենք, որ արդեն ուծացվում է։ Այդուհանդերձ, պետք է հաշվի առնենք, որ սփյուռքում մի զգալի հատված չի պահպանել հայերենը, սակայն ինքնության այլ տարերի շնորհիվ պահպանում է իր հայկական ինքնությունը։ Սփյուռքում լեզվի պահպանությունը պահանջում է հատուկ ջանք, սակայն սերնդափոխության և ժամանակի ընթացքում լեզուն կրողների թվականակը նվազում է, լեզուն դառնում է ավելի ոչ գործածական, իսկ նրա փոխանցելիությունը ավելի ու ավելի դժվար։ Սփյուռքյան իրականության մեջ այս գործընթացը պայմանավորված է մի շարք գործոններով, ինչպես սերնդափոխությունը, ընդունող երկրի ինտեգրող քաղաքականությունները, մշակույթի և լեզվական ազդեցությունները, ընտանիքը, հայկական դպրոցները և լեզվի պահպանման այլ ինստիտուտները։ Սփյուռքում լեզուն պահպանող և փոխանցող հիմնական ինստիտուտներն են ընտանիքը, ազգակցական, հարևանական, ընկերական և այլ էթնիկ միջավայրերը, դպրոցները, մշակութային օջախները, եկեղեցին և այլ ինստիտուտներ։ Սակայն տարբեր համայնքներում այս ինստիտուտների դերը տարբերվում է, ինչպես նաև լեզվի պահպանման հարցը կախված է Սփյուռքյան խմբի բնույթից։ Այսպես Ռուսաստանի Դաշնությունում ամենօրյա հայկական դպրոցները բավականին քիչ են, իսկ մեկօրյա դպրոցները չեն լուսում լեզվի պահպանման հիմնական խնդիրները։ Եվ այդ խնդիրը մնում է ընտանիքների հոգացության վրա։ Լեզուն առաջին և հատկապես երկրորդ սերնդի մակարդակով հիմնականում կորսվում է, քանի որ նախ ներգաղթյալները ռուսերեն լեզուն օտար լեզու չեն համարում, լինելով նախկին խորհրդային միության լեզվակիրներ, հետո արագ ինտեգրումը պահանջում է լեզվական հմտությունների արագ յուրացում, ինչպես նաև երկիրը վարում է ինտեգրման ուծացնող քաղաքականություն։ Օրինակ հանրային վայրերում անգամ հայերեն խոսելը չի խրախուսվում։ Բացի դրանից, Սփյուռքյան խումբը իր բնույթով չունի ավանդություն պահպանելու լեզուն օտար միջավայրում, քանի որ չի ունեցել այդ խնդիրը անմիջապես ներգաղթից առաջ։ Մերձավոր արևելքի երկրներում հայկական սփյուռքները ունեն լեզվի պահպանման, հիմնականում արևմտահայերենի պահպանման և անգամ զարգացման դրական փորձառություն։ Դպրոցները, եկեղեցիները, հայկական կրթական և մշակութային օջախները կարողացել են ստեղծել այնպիսի միջավայրեր, որտեղ պահպանվել և զարգացել է հայերենը։ Սա նաև պայմանավորված է նրանց հոց բնակեցման ձևով, երբ կան էթնիկ միջավայրեր լեզուն գործածելու և դրանով հաղորդակցվելու համար։ Ինչպես նաև այս համայնքները հիմնականում հետցեղասպանական սփյուռքը ունի իր նախորդ բնակության վայրում, Օսմանյան կայսրությունում, համայնքային կյանքով ապրելու և լեզուն պահպանելու ավանդույթներ։ Լեզվի պահպանման նման հաջողված փորձ ունի նաև Իրանի հայկական համայնքը, որը մի քանի դարշարունակ պահել և փոխանցել է հայերենը։ Հաջողված փորձառություններով այս համայնքում, իհարկե, ժամանակի ընթացքում լեզվակիրների թիվը նվազել է։ Սփյուռքաբնակները դարձել են երկլեզու, սակայն հիմնականում պահպանվել են ինստիտուտները, որոնք փոխանցում են լեզուն։ Արևմտյան երկրներում, սակայն, չնայած ինտեգրման բազմամշակութային մոդելներին, լեզվի պահպանումն ունի այլ մարտահրավերներ։ Այնտեղ համայնքները արդեն բնակվում են բավականին ցրիվ, ինտեգրումը պահանջում է արագ լեզվի յուրացում և սերնդափոխության արդյունքում արդեն լեզվակիրների թիվը նշանակալի պակասում է։ Այս բոլոր բազմազան համայնքներում, սակայն, լեզվի պահպանման կարևոր միջոց է այցը հայրենիք, Հայաստան և լեզվի ուսուցման դասընթացները, որոնք իհարկե այդքան էլ բազմազան չեն։ Սահմանափակ են նաև Սփյուռքում հայկական ծրագրերի քանակն ու հասանելիությունը։ Հայ երեխաների, պատանիների ու երիտասարդների շատ քիչ մասն է հաճախում հայկական դպրոցներ։ Հաճախ հայկական դպրոցները չեն դիմանում ընդունող երկրի կրթական ծրագրերի հետ մրցակցությանը, իրենց տեխնոլոգիական լուծումների, ուսուցիչների պատրաստվածության, կրթական ծրագրերի մոդեռնիզացման և այլ խնդիրների պատճառով։ Աշակերտների թվի կրճատման,
կրթական ծրագրերի որակի եւ ընդունող երկրների քաղաքականությունների արդյունքում հետսհետե նվազում են հայկական դպրոցների քանակը։ Նոր տեխնոլոգիաների կիրառմամբ լեզվի պահպանությունը գալիս է փոխարինելու ավանդական ինստիտուտներին։ Հայկական տարբեր համայնքներում, երբ կան հին ու նոր սփյուռքեր, որոնք կրում են արևմտահայերենը եւ արևելահայերենը, կրթական ծրագրերում սկսում է դժվարություն առաջացնել որևէ լեզվով դասավանդման հարցը։ Քանի որ ավանդական հայկական դպրոցները հիմնականում արևմտահայերեն են, արևելահայերեն տիրապետող երեխաները դժվարանում են ինտեգրվել այդ կրթական ծրագրերին։ Այս խնդիրը առաջ է գալիս նաև Հայաստանում հայրենադարձության պարագայում, երբ հայրենադարձված հիմնականում արևմտահայերեն տիրապետող երեխաները դժվարանում են հայկական դպրոցներում կրթություն ստանալ արևելահայերենով։ Այս ինտեգրող դասընթացների կարիքը կա թե Սփյուռքում, թե Հայաստանում։ Չնայած նրան, որ տարբեր համայնքներ ունեն տարբեր պայմաններ, սակայն հայերենի, պատմության և մշակույթի դասավանդումը մնում է գլխավոր մարտահրավերը հայկական համայնքների համար։ Թե Սփյուռքում, թե Հայաստանում լեզուն կենթանի պահելու համար անհրաժեշտ են թվանշացված և աշխարհի հետ խոսող կենթանի լեզվի պահպանումը։ Ակրագան է, թե դագավին գիտնականներ, լեզվոպաններ, չենք իրեր, թե մենք ինչպես լեզու կսորվինք, այսինքն իրականության մեջ մեր միտքին մեջ, ուղեղի մեջ ինչ կպատահի, որպես մանուկներ և լեզու կսորվինք, չենք իրեր, բայց գիտենք մեկ բան, թե որ կսորվինք այդ լեզուն կդառնա մեր մայրենի լեզուն, և այդպես կսկսին արտահայտել մենքս մեզ, մեր մտքերը, մեր պապակները, մեր մանկական բոլոր հիշատակները այդ լեզվով կհիմնվին մեր մտքին մեջ, մեր շուկչիներուն հետ, մեր հարաբերությունը կհաստատվի ըստ այն, այսինքն այդ լեզուն կամ լեզուներով, որ մենք կմեծնանք և կխոսինք, և այդ լեզվով մենք կշինենք մեր ինքնությունը, մեր անձնական պատմությունը, մեր ընտանեկան պատմությունը, մեր ազգային պատմությունը, և այդ լեզուն կդառնա մեկ կարևոր էական մասը մեր ինքնութենը և մեր անձնական պատմութենը։ Իսկ կալով համաշխարհային օրենքը, որ կխոսենք լեզուներու մասին, գիտենք, թե ինչպես մենք 12,000 լեզու ունեինք, և այսօր մեզ համոզմի հասած են 6,000 լեզուներ, և գնալվի, թե ոստե մինչև այս տարուն վերջը, 21-րդ տարուն վերջը, համոզմի մեզի կմնա միան 3,000-ը։ Այսինքն այս առումով ամեն երկու շաբաթ անգամ լեզումը կգործվի, այդ լեզուն, որով լեզուներով, որ մենք մեծանք, ուրիշներ մեծան, միլիոնավոր ժողովուրդներ մեծան, նա մագնան ես էլ զանազան պատճառներ կան, ինչու այդ լեզուները կմեռնին, բայց մեր նպատակը այսօր շեշտել է լեզվի կարևորությունը և մանավանդ Սփյուռքի տարածքին մեջ, որովհետև մեծ է տարբերությունը, երբ որ աթոն անգլերեն կխոսես ամերիկայի մեջ, ուր 350 միլիոն ժողովուրդ մեկ լեզու կխոսի, անգլերեն կխոսի, բայց եթե որ ուկան ժողովուրդներով, որոնք հարյուրավոր անցիկ կան, միան որ այդ լեզուն կխոսին, կամ 1,000 կամ քանի միլիոն, արդեն այդ լեզուն ուրիշ իմաստ կստանա։ Եվ եթե որ լեզու կսենք և լեզու կմեռնի, միան լեզու չէ, որ կմեռնի և կմորցվի, որովհետև մենք այդ լեզվով արդեն շինած ենք պատմություն, մշակույթ, երկ, քրագանություն, երաժշտություն, խնդալիք պատմություններ, այս բոլորը կպատահին այդ լեզվով, որ մենք մեծացած ենք, անորմալ արժեքավոր կդառնա։ Ուրեմն, որ լեզուն կմեռնի և չի փոխանցվի հաջորդ սերունդին, այդ կնշանակեթե արդեն այդ մշակույթն ժամանակի ընթացքին մոռացության պիտի երթա, և այդ մշակույթին հետ նման հարստությունը պիտի կորսվի։ Եվ այսօր, երբ որ մենք կխոսենք օրինակյալ մարդկանության մասին, թե ծառեր կմեռնին, կենդանիներ կան հեդանան, և բավական հաստատություններ կան, որ միլիոնավոր ասենք դոլարներ կծախսեն, որպեսզի այդ կենդանիները վերաբրին կամ չանհետանան, ինչպես նաև փույսեր կամ ծառերու տեսակներ, նույնը հիմա ընկերալեզվոպաններ գնեն լեզուներու առնչության։ Արդյոք ինչու՞։ Նախ խոս ասեմ, որ կան երկու խմբի ընկերալեզվոպաններ, որոնք ասեն, թե շատ լավ, եթե լեզումը պիտի մեռնի, թող մեռնի, որովհետև ատիկա բնական իր վիճակն է,
Եվ ամը չգա, որ մենք կրնանք ընել։ Իսկ ես գպատկանիմ այդ ընգերելած վապաններու խումբին, որ կհավատանք, թե մենք մեր գարելին կրնանք ընել, որ լեզուն բահինք, լեզունը, որ վտանգված է ինչպես արևմտահայերենը, հիմա վտանգված լեզուներու շարքին է UNESCO-ի, ինչ որ նշանակի, թե պիտի մերնի հոստեղեն մինչև այս տարու վերջը, բայց սա չէ, որ հաստատված է, որ ադիգա պիտի մերնի։ Մենք պիտի աշխատենք, որպեսզի այդպես չլա, եւ այսօր այս պատկանը, ասեմ, եթե պատկանն է, որ պիտի փոխանցեմ, որ լեզուն կարևոր է, որ ծնողներ փոխանցեն իրենց զավակներուն, որ զավակներն իրենց զավակներուն, ոչ թե որ մենք հայ ենք եւ ազգամոլ ենք, բոլոր ազգերը աշխարհի մեջ այս նույն բանը գնեն, որպեսզի պահեն իրենց ժառանգությունը, իրենց պատմությունը, ազգային պատմությունը, կրոնական հարստությունը, եւ ասիկա պիտի փոխանցել եւ սպիրքի մեջ, ասի ալ ավելի կարեւոր է, որ դեմ մենք ասենք ջզմված ենք մեծամասնություն կազմող երկիրներով եւ մեծամասնություն կազմող լեզուներով։ Թեմայի շուրջ կզրուցենք հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի գլխավոր գիտաշխատող լեզվաբան ազգագրագետ Հակոբ Չոլակյանի եւ Հայ բարեգործական ընդհանուր միության վիրտուալ համասարանի համագործակցության ղեկավար Արփինե Թավակալյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Խոսենք լեզվի եւ ինքնության հարցերի շուրջ։ Պարոն Չոլակյան, դուք երկար տարիներ զբաղվում եք այդ հարցով որպես գիտնական, ինչ է կարծում, այսօր ինչ մարտահրավերներ ունի լեզվի պահպանումը Սփյուռքում եւ լեզվի ու ինքնության փոխհարաբերության հարցը, եթե ամփոփ ներկայացնելու լինեք։ Սիրով հաստատված իրողություն է, որ Սփյուռքի մեջ հայաբավման ամենեն մեջ եւ ամենեն կարեւոր կրվանը լեզուն է։ Լեզվի գորուստով ինտուտյունալ գործընցնելու վտանգին մեջ կգտնվին բոլոր հավաքականությունները, եթե լեզվեն ավելի զորավոր ազգային արժեքի վրա չենին։ Մեր բարակային լեզուն կմնա առաջնայինը, այդպես եղավ 20-ական թվականներին ի վեր, այդպես է նաև այսօր, հակառակ օր, որ արևմտահայերենը լուրջ նահանջներ արձանագրեց 1970-ականներին ետքը, և մենք հայեցի դաստիարակություն և հայրենի ուսում ստացող աշակերտներում մեծ հսկայական գորուստ ունեցանք, գլխավորապես մեր ցրվումի վիճակեն ելերով։ Սփյուռքի մեծագույն ողբերգությունը ուկա ցրվում են, հազիվ քաոտը կգազմավորվի, դպրոցներ կհիմնվին, շերունդ մը կտաստյարակվի, կրգին ծրվումը կսկսի, արտակախտ եւ այլն, եւ ադորե դեվանքով նաեւ լեզուն կգործընցնե իր որակական շատ մահատկանիշները, հատկապես մերձավոր արևելքի մեջ, ուր եղան մեր լավագույն դպրոցները, եւ դպրոցը հայապահպանման ամենամեծ ամրոցն է Սփյուռքի մեջ, որովհետեւ այնտեղ է, որ կդրվի հայոց լեզուն և հայեցի դաստիարակությունը մեր նորաստերուտերուն, 60-ական թվականներին իդք մեծ ցնցումներ ապրեցավ, որովհետև այդ երկիրները, որոնք քաղաքադրութեն են նոր ելած էին, որտեղեցին ազգային գրթական ծրագիրներ, և հայկական դպրոցները, որ սեփական վարժարաններ են, ենթարկվեցան պետական գրթական ծրագրին գործընցնելով հայրենավանդ նյութերը, և հայրենի համար մնաց միան շաբաթական երկուքեն 4 ժամ։ Հետևաբար այդտեղ լեզվական որակի, պարապաշարի, հարստության մեծ գորուստ տեղի ունեցավ, այսուհանդերձ հատկապես մերձավոր արևելքի մեր երկիրները, մեր քաղաքները դպրոցներուն ուշադրություն արին, և հայրենը մնաց իր մագարտակին վրա մինչև մեր օրերը։ Բայց 70-ական թվականներին ետք դպրոցաշինական նորաշավանք մը սկսավ արևմուտքի մեջ, հատկապես Միացյալ Նահանգներ, Կանադա, Ավստրալիա, Ծովի Արաբական երկիրներ, նույնիսկ շարժումը, որ նախապես արդեն գոյություն ուներ նաև Ֆրանսիայի մեջ, հատկապես
Amenoria tăvrosnerul gohkin pasvețan mioria tăvrosner, aș polorin badakner, hairena aprițunel, nor seruntin meci, hairena bahbanel, vorovete, menka havatai, ter gahavatan kaisor, vor merit nu tiam bahban man, amenen care vor gărvană, kisharunake manal hairena. Iev, iete hairena gorsunțelenk, չեմ գիտեր, թե քանի սերունդ կգրնանք դիմանալ, որովհետև գանման երևույթ, մենք այսօր ունենք օդարախոս մեծ զանգվածմը, որ հայրեն չգիտեր, բայց որովհետև հայախոսներու շրջանակին մոտիկ է, դակավին ինքսինքը հայկս կա, ներկա է մեր կառույցներուն մեջ, բայց առանց առաջինի երկրորդը պահել հնարավոր պիտի չլինի, ես այդպես կգարձեմ. Շատ լավ, Տիկին Թավակալյան, այդ ավանդական ձևերը լեզվի պահպանման փաստորեն մարտահրավերների առաջ են տարբեր երկրներում, տարբեր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով, ինչ նոր մոտեցումներ կան լեզուն պահպանելու և ավելին լեզուն սովորեցնելու այն չիմացող հայերի շրջանում, մասնավորապես ձեր վիրտուալ համասարանի փորձը կարող եք պատմել, թե ինչպես է այն օգնում պահել լեզուն և հետևաբար նաև ինքնությունը։ Սիրով շնորհակալություն։ Իհարկե, պարոն Չոլակյանի նշած բոլոր իրողությունները արդիական են, և հենց այս ամենը հաշվի առնելով է, որ 2009 թվականին հիմնադրվեց Հայկական վիրտուալ համալսարանը, և մեր առաքելությունը հենց այդ է, հայկական կրթությունը հասանելի դարձնել բոլորի համար ամբողջ աշխարհում, հաշվի առնելով, որ իսկապես մենք ունենք Սփյուռք, տարբեր համայնքներ, որտեղ կան մեկօրյա դպրոցներ, կան նաև ամենօրյա դպրոցներ, բայց ունենք նաև համայնքներ, որտեղ ընդհանրապես չկա որևէ կրթական օջախ։ Եվ մեր դասընթացները, որոնք առցանց են և հասանելի են դասավանդման 7 լեզուներով, հենց եկան լրացնելու այդ բացը այն համայնքներում, որտեղ չկան առկա կրթական ծրագրեր, այդ համայնքներում ամբողջությամբ որդեգրում են մեր դասընթացները, իսկ այն համայնքներում, որտեղ կան դպրոցներ և կրթական ծրագրեր, մեր դասընթացների շնորհիվ, որոնք մատուցվում են նորագույն տեխնոլոգիաներով, հարստացվում են այդ ծրագրերը, որովհետև բացի այն, որ պետք է հասանելի դարձնել հայկական կրթությունը, պետք է նաև մեր օրերում այն նորովի մատուցել։ Պարոն Չոլակյան, ինչպես եք վերաբերում այս նոր մոտեցումներին լեզվի ուսուցման առցանց տիրույթում, ավելի վիրտուալ համասարաների ձևով, ինչպես եք գնահատում այդ արդյունավետությունը այդպիսի կրթության, և արդյոք դա կարող է փոխարինել այն ավանդական ձևերին, որ մեր գաղթօջախներում եղել է նախկին փորձերով։ Ես պիտի չսեի ավանդական ձևերը, որ կարծես թե մեռած են ըստ ձեր խոսքին, ես այդպես չէ, մեռած չեն, բայց քիչ-քիչ իրենց ուժն են գործում, շատ կենդանի է, և ադոր վրա մենք կհենինք, որովհետև ավանդական այդ եղանակը հայապահպանման մեծ գրվան է, որովհետև այնտեղ մեր զավակները միատեղ կմեծնան, միասին կխաղան, բարեկամություններ կհաստատեն, և քաղաքային կյանքի մեջ բոլորը միասին կմտնեն։ Հիմա դպրոցը շաբաթական 4 պահերու հայրենով հնարավոր չէ, որ հայեցի դաստիարակությամբ և լավ հայրեն ստորված սերունդ մարտադրեն։ Դպրոցի շրջապատն է ադի ապահովողը։ Օթոքարի վարորդեն, դրնապանեն, դպրոցի պագի հսկիչներեն, քարտուղարութենեն, դեսչութենեն, մինչև տարբեր նյութերու հայախոս, հայրեն իմացող ուսուցիչները, մարզանքի ուսուցիչը, նկարչության ուսուցիչը, երգի և երաժշտության ուսուցիչը, ահավասիկ այդ մթնոլորտը անփոխարինելի է, և ադոր համար ամենօրյա դպրոցը մեծագույն կանցն է։ Մենք մեզ երբեմն կմխիթարենք մի արյուա դպրոցներով, բացատիկան սոսկ մխիթարությունը, Իչիկոյե մույսին, առաջինին։ Հիմա արդի պայմաններում մեջ մենք հնարավորություն ունենք և ամենօրյա դպրոցի մեջ, և միօրյա դպրոցին, և մեջ, և դպրոցեն դուրս արդիական բոլոր միջոցները օրկա գործելու։
anunc rășari în, iev anunc iev zamanac câten desen, iev uagi așagir. Din ce punct stelzen, așagir do uagi gohtebe ahpuren, gaharastatsene, irki delic nere, tasakir cain, tasaranain, așhadant nere, turs, at polore rășari în. Pați sel, vor arțans, cârtagan, sistemă, guca, betke, poharine, muisere, ես բացարձակապես ադոր դեմ եմ, որովհետև պատկերացուցեք փոքրիկը, նույնիսկ հայապույր թաղիմը մեջ նստի մի անդուն են, ձեր դրամատրած տասերուն հետևի և շփում չունենա հայ փոքրիկներուն հետ, հայ ուսուցիչ ուսուցչուհիներուն հետ, այսինքն ես կսեմ, որ ադիկա մեծ բարի ժամանակին 2000-ական թվականներուն սկիզբը ես մտածեցի նման բան անել, ուղղակի դպրոցի դասարանային աշխատանքը առցանց տեղավորել, որպեսզի հարավային Աֆրիկայի մեջ, հարավային Ամերիկայի մեջ մեկուսի ապրող հայ փոքրիկները իրենք իրենք կսկան Հարեբի Հայգազյան վարժարանի աշակերտ և ուղղակի դասարանային աշխատանքներուն հետևին։ Այդ օրերուն ադիկա հնարավոր չեղավ դիրակործել, որովհետև այդպես թերևս շատ ավելի փոքրիկ ինձ կհայ գսկա, բոլորին հետ կաշխատի, գսեմ, ահավասիկ այդպիսի փոքրիկներուն համար, մեկուսի ապրող ընտանիքներու զավակներուն համար, անշուշտ թե արցանց ուստությունը բարիկ մնե, և պետք է զարգացնել, հարստացնել, գրավիչ դարձնել, ամենեն կարևորը գրավիչ դարձնելն է, որովհետև եթե ատգրավչությունը չունի որևէ ծրագիր, փոքրիկ անով իր ժամանակը չվատներ, մենք բոլորս գիտենք այդ ճշմարտությունը, հետևաբար այո առցանց ուսուցումը շատ կարևոր է, բայց իր դեղ ունի մեր մույս կրթական եղանակներու կողքին, ամենեն առաջ ամենօրյա դպրոց, նեղի բարակային մի օրյա դպրոց, և աս երկուքին հետ մեկտեղ, և աս երկուք են դուրս նաև առցանց ուսուցման եղանակ։ Շատ լավ, իսկ անդրադառնալով լեզվի հենց ներքին դարբաժանմանը, արևելահայերենի և արևմտահայերենի այդ փոխհարաբերման խնդիրներին, մենք գիտենք, որ Սփյուռքում դպրոցները մեծամասամբ այդ ավանդական Սփյուռքի ստեղծած դպրոցներն են, արևմտահայերենով, և նոր Սփյուռքը, այսինքն Հայաստանից և այլ երկրներից գնացած նոր ներգաղթյալները դժվարանում են որոշակիորեն երեխաներին այդ դպրոցներն ուղարկել արևմտահայերենի և արևելահայերենի, նաև ուղագրության և ուղախոսության հետ կապված։ Ինչպես եք կարծում, այդ հարցը ինչպես կարող է խոչընդոտել ընդհանրապես այդ երկու համայնքների, հին և նոր Սփյուռքի մերձեցմանը։ Երկու համայնքներին առաջ նախ պետք է ընդգծել, որ այսօր արևելախոս Սփյուռքը նույնքան մեծ է, որքան արևմտախոս Սփյուռքը, և զրգված է արևմտյան մերքաոտներու մերձավոր արևելքի դպրոցական ցանցեր են, նայեցեք նախկին խորհրդային միության երկիրներուն, և ապի պերան կշշմիկ, որ այդքան մեծ գաղութներ մենք չունինք դպրոցներու ցանց, մեկ երկու դպրոցով կմխիթարենք մենք մեզ, քանի մը մի օրյա դպրոցներ, բայց այդ Հայաստանեն արտակախտած կամ ի հնուցանդի այն դեղ ապրող արևելահայերը արդեն գործընծուցած են իրենց ասկային մայրենի լեզուն։ Եվ այսօր մեզի համար ադի պիտի դառնա գլխավոր մտահոգության առարկան, ինչպես արևմտահայերենը պահպանելու համար 1920-ական թվականներին սկսյալ մեր մտահոգությունն էր այնտեղ դպրոցաշինական գործը։ Ներկայիս գալով ձեր հարցումին ուղղակի, այո, մենք ունենք հաղորդներ, որոնք վերջին երուսնամյակին փոխեցին իրենց դիմակիցը, որովհետև այնտեղ հետսհետե ավերծավ Հայաստանեն արտակախտված զանգվածը։ Եվ անոնք անշուշտ ունեին դպրոցները, մեր ավանդական դպրոցները, որ փոքրիկները սկսան խաճախել։
Հիմա գարելի է բերել Կանադայի օրինակը, բայց մանավանդ Միացյալ Նահանգների օրինակը, նույնիսկ ծոցի երկրներում մեջ ես տեսա Հայաստանեն արդակաղթած կամ այնտեղ աշխատանքի կացած ընտանիքներ ու փոքրիկներ, որոնք կհաճախեին դեղում վարժարանները. Հիմա Լոս Անջելոսի բազմաթիվ դպրոցներում մեջ սուր գերբով դրվեցավ արևելահայրենի և արևմտահայրենի հարց. Ես այս մասին ունեցա բազմաթիվ ելույթներ. Ինչի իմաստով էր այդ հարցը դրվել? Հետևյալը. Սպեցավ, որ ծնողները չեն ուզեր արևմտահայրեն սովորել իրենց փոքրիկները, չեն ուզեր ավանդական ու ակրությունը, նստակ է, այսպիսի բաներ եղան և իշխանությունները գամաց-գամաց համաձայնեցան, որ մեր փոքրիկները բաժնեն իր արմեն։ Այսինքն, հայաստանցի փոքրիկները զատտասարան նստին, Դևոն քաղաքի փոքրիկները զատտասարան նստին։ Սարսափելի բան էր Ադիկա, որովհետև այն, որ մրրգավ զատված էին և բաժնված, մենք կրգին կբաժնեինք մերիս ձերկով։ Մեր մանկավարժական միտքը, մեր քաղաքային իշխանությունները հնարավորություն չունեին ստեղծելու այնպիսի ծրագրեր, որ համատեղ սորվեին այս փոքրիկները երկու կրական լեզուներն աշատ կներեք խոսքը, հետևյալը կա։ Սփյուռքի մեր բոլոր դպրոցները, արևելահայ փոքրիկներ ըլլան թե ոչ, մեր բոլոր դասակերպերը իրենց ծրագրին մեջ ունին արևելահայրենը։ Բամը, որ երբեք չէ եղած մեր հայրենի երկրին մեջ, արևմտահայրենի պարագային, նախագրդարանի չէ։ Չէ, հավանաբար շատ անհրաժեշտ է հայրենադարձության պարագայում, երբ որ արևմտահայրեն գրող երեխաները գալիս են և պետք է մեր արևելահայրեն լեզվով դպրոցում ինտեգրվեն։ Չեղավ 20-ականներում, չեղավ 40-ականներում, չեղավ 60-ականներում, չեղավ նաև այ Բայց երբ որ մենք նման փորձառություն ունենք, ինչու այդ փորձառությունը ավելի չզարգացնել և մեր փոքրիկները, որ համատեղ նույն դասարանի մեջ կնստին, անոնց միասին հայրեն դալ և հայրենը երբեք մեր փոքրիկներում մտքի մեջ չդարանջատել։ Մենք մեկ լեզու ունենք, երկու տարբերակով, երկու կրական հայրեններ, բայց մեկ հայրեն լեզու։ Հիմա Գրնայինն էլ Ամերիկայում մեր քաղաքի ներկայացուցիչները նման աշխատանք։ Ես կհավատամ, որ այո, անպայման։ Ես մտեր եմ դասարան Ամերիկա, Մեսրոպյան վարժարաններ, տուրը հասա, ինձի զգուշացուցին, որ պարոն Չալակյան ներս մտնելի առաջ իմացիր, ասի ինչ, ասին այս կողմը արևմտահայրեն գիտող աշակերտներն են, մեջտեղի շարքը հայրեն չեն գիտեր, անգլիախոս են, այս շարքը արևելահայր է։ Ասին ինչ մի դանեցի մատարսարան, ես անշրթյուր ապարկացեր էի, ասի դեսեք, թե ինչ կրեմ։ Ես շատ հաջելի տասապահմ անցուցի, որքան արևմտախոսները մասնակից էին տասին, այդքանալ անգլիախոսները և Հայաստանեն արտակաղթած ընտանիքներու փոքրիկները։ Ձևը պիտի գտնել, հայրեն իր բոլոր հարստություններով դասավանդել։ Հիմա տեսեք այստեղ նույնիսկ համասարանական բուհերում էչ, դուք կսեք բարձրագույն ուսումնական հաստատություններում էչ, արևմտահայրենը կդասավանդվի, չէ, բայց կդասավանդվի զուգատրապար արևելահայրենի։ Արդյոք ես պիտի չտեսնեմ այն օրը, որ ասենք Հայաստանի բարձրագույն հաստատություններում մեջ հայրեն դասավանդվի և համասարանի ուսանողը այդ հայրենի պահում սորվի և կրապարը, և միջին հայրենի գլխավոր հատկանիշները, և մեր կրական երկու լեզուները համատեղ։ Այսօր ցավալի է, որ հայկական ուսումնական լեզի մասնակիտության դա բարձրագույն վկայական ունեցող որևէ մեկը չի գիտեր արևմտահայրենը։
Տիկին Թավակալյան, դուք ինչպես եք ձեր վիրտուալ համասարանում այս հարցին նայում եւ արդյոք ունեք դեպքեր, երբ համատեղ եք ուսուցանում ինտեգրող դասընթացներ մյուս երկու լեզուների միասին? Նախ նշեմ, որ մեր համասարանում դասավանդում ենք եւ արևելահայերեն եւ արևմտահայերեն եւ համագործակցում ենք ինչպես դպրոցների հետ, համալսարանների հետ, բայց քանի որ մեր կրթությունը հասանելի է բոլորի համար անկախ տարիքից, բնականաբար ունենք նաեւ անհատ ուսանողներ, ովքեր այսպես ունեն հայկական արմատներ կամ սիրում են հայոց լեզուն եւ հետաքրքրված են հայերենով, իրենց համար առցանց որպես դասընթաց սովորում։ Դպրոց, քանի որ դպրոցների հարցն են քննարկում եւ այն խնդիրը, որ պարոն Չոլակյանը նշեց, առկա է, բայց եթե քանի դեռ լուծված չէ, այսպես ավելի մեծ մակարդակում այդ խնդիրը, եւ եթե երեխաները, օրինակ ծնողները չեն ցանկանում, հա, որպեսզի իրենք սովորեն արևմտահայերեն եւ որովհետեւ իրենք արևելահայ խոսեն, միգուցե այդ դպրոց չտանեն եւ գնան պարզապես որևէ անգլիական դպրոց։ Այս դեպքում լուծում է եւ հնարավորություն է մի եւ նույն դասարանում սովորել եւ արևելահայերենը եւ արևմտահայերենը։ Եվ մեր դպրոցներից մեծ մասը մենք փորձառությունից ելնելով, հա, տեսնում ենք, որ օրինակ կա դասարան, որտեղ 5 աշակերտ արևելահայերեն է խոսում, 6-ը արևմտահայերեն։ Եվ իրենք այսպես սովորում են իրենց դասընթացը համապատասխան, բայց դասընթացից, դասից դուրս արդեն իրենք շփվում են իրար հետ, հաղորդակցվում են այն լեզվով, որը գրում են եւ որով իրար հասկանում են։ Այսինքն, քանի դեռ այն գլոբալ խնդիրը լուծված չէ, մենք փորձում ենք գոնե լեզվից հեռու չպահել։ Այսինքն, այս լեզուն պահպանենք, իրենք խոսեն հայերեն, լեզվակիրը լինեն, մնացած բոլոր հարցերը արդեն ավելի երևի պետական կամ ավելի բարձր մակարդակով, բայց փորձառությունը ունենք եւ ստացվում է, ինչ այժմ ամեն դեպքում հաջողել ենք։ Իսկ սիրիահայերի ներգաղթի պարագայում ունեցել եք նման խնդիրներ կամ առնչվել եք դպրոցներում այդ ինտեգրող դասընթացներ ունենալու խնդրին արևմտահայերենից արևելահայերեն եւ հակառակը? Մենք դասավանդում ենք արևելահայերեն արևմտահայերենով եւ արևմտահայերենը իհարկե մի փոքր բարդ է ստացվում, իսկ քանի որ գրեթե այսպես հասկանալի լեզու է եւ մի փոքր տարբերությունները կան, դժվարանում են շատ հաճախ, կազմակերպել ենք դասընթացներ սիրիահայերի համար արևելահայերենը այսպես լավ իրենց մոտ զորացնելու համար, բայց ունեցել ենք ուսանողներ Հայաստանից, ովքեր շատ լավ խոսում են արևելահայերեն, բայց հետաքրքրված են արևմտահայերենով։ Այս փորձառությունը կա սիրիահայերի պարագայում, երբ նրանք եկան Հայաստան, իրենք հասկանալու խնդիր չունեին եւ այսպես անհրաժեշտությունը դպրոցներում գիտեմ, որ խնդիրները եղել են, այսինքն առանձին դասարաններ են բացվել, լուծվել է այդ հարցը, բայց ընդհանուր առմամբ այսպես նրանք տիրապետել են լեզվին, հա, եւ շատ լավ, պարոն Չոլակյան, սերնդափոխության հետ իհարկե լեզվի կորուստը անխուսափելի է, սակայն մենք տեսնում ենք հայկական սփյուռքում լեզուն չկրող, սակայն հայկական ինքնության տարեր ունեցող, հայկական ինքնությունը որոշակիորեն պահպանած կամ իրենց ծագումը հիշող մարդիկ, որոնք մեծ թիվ են կազմում, ավելի շատ են, քան հենց լեզուն կրող մարդիկ, այդ դեպքում ինքնության հարցը առանց լեզուն կրելու ինչպես եք դիտարկում, արդյոք դա ուծացման վերջին փուլն է, այսպես ասած, թե հնարավոր է առանց լեզվի իմացության էլ պահպանել ինքնությունը? Սկիզբը մեր զրույցին ես այսօր պատասխանը դվի, ասի մեծ կորուստ ունիք, մեծ թվային մեծ կորուստ, օրինակի համար, երբ որ Ֆրանսիայի մեջ 50,000 հայաշագերդություն պետք է ունենայինք, այսօր ունենք 5,000 աշակերտություն։ Այդ հսկա գորուստը նաև արյունահոսություն է։ Հիմա, օդարախոս այդ ցանկվածները, որ կմեծնան մեր միջավայրին մեջ, մեր քաղուտներուն մեջ, հայկական դպրոցի տրացնությամբ նույնիսկ, մեզ պիտի չմտահոգե, անշուշտ է պիտի մտահոգե, որովհետև հետևյալ բանը կա մեր մտքին մեջ, մտավախությունը։ Եթե այդ ցանկվածը գդրվի հայախոս, հայաբահբանության համար չադակով նման աշխատանք տանու,
At միջավայրեն միություն դբրոց եկեղեցի, ես պիտի ասեի ամենեն առաջ հայախոս զանգված, այդ զանգվածը սերունդն է, երկու սերունդ, առավելակույնը երեք սերունդ, հետո հայրենիքի հետ իր գաբանալ պիտի գործընցնե, դուք մտածեցեք Հայաստանի պարական ինչ դժվար պիտի ալլա, արտասահմանի մեջ մեր հայ արմատ ունեցող զանգվածներուն այդ գաբ հաստատել, հիմա ռուսախոս քաոթը մեզի այստեղ դժվարություն գտա, որովհետև Հայաստան գալով ռուսերեն բարդաթիր դպրոց կպահանջի։ Հիմա սպանախոս մեր զանգվածները, ֆրանսախոս մեր զանգվածները մինչև երբ կգրնա հայրենիքը իր ներուժով, իր ձեռքերը բանալով պահել, պահպանել ազգային հովանիին տակ։ Երբ չի գա քաոթային արմատական ուժ, ես հատկե կվախնամ։ Հետո բացի դպրոցեն, բացի հայախոսութեն են, մուս հաստատությունները մեջտեղ գել է, որ շատ դյուրին կհանցնվին օտարախոսության։ Պամպասանք չէ հրածս, բացեք մեր արտասահմանյան մեծ քաոթներու թեմական, եկեղեցական, նույնիսկ միութենական գայքերը, և հոնտուք հայրեն պիտի չգտնեք, կամ շատ քիչ պիտի գտնեք։ Արդեն օդա և հայախոս զանգվածներու ուղված խոսք է։ Խնդրեմ, հայրենի կողքին թողլա անգլերենը, թողլա ֆրանսերենը, բայց երբ որ այդ թերթերը լրիվ գդպին օդար լեզվով, զիս շատ կան հանգստացնեն։ Այդ քաոթի մեջ կա հայ դպրոց, հայախոս զանգված, հայրեն կրել գարտալկիցող, այդ քաոթին մեջ նոր-նոր արդգացած արևերցի հայեր կան, հայրենը գենտանի լեզու է, բայց մեր եկեղեցին, մեր եկեղեցականները, մեր միութենականները, նույնիսկ կուսակցական կետրոնները կտեսնեն, որ շատ ազատ, առանց որևէ կողմնակի մտահոգության օտար լեզու է գործած են։ Ասիկա անշուշտ է կքննադատեմ ես, որովհետև չեմ հավատար, որ առանց հայոց լեզուի մենք քանի մսերունդ ևս կդիմանանք։ Այսինքն լեզուն ինքնության հիմնական բաղադրիչն եք համարում։ Այսինքն ավելի առաջ է, քան եկեղեցին, որովհետև եկեղեցի, որ գսեք, որ եկեղեցի։ Մեր ժողովրդի որ եկեղեցի։ Բացի համայնքային հարանվանական իր բազմապատկանելիության, ինչ տեսակապ կումբ, այս բոլորը հարցեր են։ Դպրոցն է, որ միասնական կպահե մեր սերունդները, և անոր կուտա գոյատևելու ամենամեծ զենքը, լեզուն։ Չնչեցեք դպրոցը մեր կյանքեն, չսեմ, գաղման գետ։ Լինենք ավելի լավատես և անշուշտ և գտնենք նորարար մեթոդներ լեզվի պահպանման։ Քիչ առաջ դուք հարցումին մեջ հետևյալ միտքը նալկար։ Ես ասեմ, որ արևմտյան հայրենը միշտ դժվարությունները հաղթահարած լեզու է, իր ծնունդով արդեն հրաշագործություն է։ Օսմանյան գարշության մեջ 19-րդ դարու կեսերուն գծևավորվի կրական արևմտյան հայրենը, որը օրինակ կհանդիսանա նաև արևելահայերուն, որոնք հետագային իրենք կրական անչատ լեզու մնալ կստեղծեն։ Հիմա 1900-ական թվականներում, մինչև մեծ եղերնը, ինչ դժվարություններ է անցավ արևմտյան հայրենը, դուք պատկերացուցեք, որսը հայրեն էր, դեպի կավար իր թրիչքը եղավ հսկայական ժողովություններով, բազմաթիվ միություններ, գամավորներ, գիշեր ու ցերեկ աշխատեցան, բանդարկվեցան, հալածվեցան, անպաստանվեցան, որպեսի հերավոր կավարի հերավոր գյուղերու մեջ թրքախոս, քրդախոս, նույնիսկ արաբախոս հայերուն համար ամենօրյա դպրոց հիմնեն։ Եղավ եղերնը, եղերնեն ետ ինչ մնաց մեզի։ 6-7 տարի մենք դպրոցեր զարգվեցանք և արաբական անապատներու մեջ սերունդ մի ելավ, որ հայրեն չեր գիտեր։ Այդ անապատներեն ստեղծվեցավ այդ մեր ցավոր արևելքի դպրոցը, որ հրաշներ գործեց։
մինչև 40-ական թվականներուն ոչ պարպարախոս հայեր մնացին, ոչ թրքախոս, ոչ քրդախոս, ոչ ալ արաբախոս. Հսկայական ջիկի արդյունք եղավ ատի, այսօր որոշ դժվարություններ կան, եւ այդ դժվարությունները հաղթահարելու համար սակայն աջիկը չի գա, ինչպես որ գարկստանական թվական։ Իսկ Սփյուռքը մշտական ջանքեր է պահանջում, եթե ջանքերը չգործադրեն։ Գներեք, եւ վերջին 30-ամյակին մեր թուլացումը իր պատճառ ունի, շատ կարևոր պատճառ։ Հայաստանի անկախության յետքը մենք դարձանք հայաստանագետրոն։ Ամեն բան ուզեցինք նվիրել հայրենիքին, ճիշտ ընդրինք, ես հատոր ժապա, բայց պիտի չմոռնային մեկ բան, որ Սփյուռքի ամենահիմնական երակը հայ դպրոցն է։ Այս 30-ամյակին որքան դպրոցներ փակվեցան Սփյուռքի մեջ, եւ որքան մեծ կարևորությամբ դպրոցներ, մեկ հատ հաշվեցեք։ Այսինքն հանգած այդ 30-ամյակին մենք տեսանք անդարբերություն մեր գրթական ամրոցներում նկատմամբ։ Մեր դպրոցներու աշակերտության 40%-ը ծրիավարժ էր, բարերար ընտանիքներու գումարով ատպզդի հայկական դպրոց կերտար։ Այսօր Ամերիկայի մեջ շատեր չեն գրնավորել իրենց բստիկը հայկական դպրոց, որ ամիսը 4-5000 դոլար չեն գրնար վճարել գրտաթոշակի համար։ Ահա ասեք, այստեղ է, որ քաղաքային իշխանությունները, դպրոցի թաղականությունը, ազգային իշխանությունները, մեր բարերարները աչալուրջ պիտի ալան, որ ամեն բան գարերի է անել, գարերի է անդեսել, բացի հայ դպրոցը։ Շատ լավ, հենց դրա համար էլ Հայ բարեգործական ընդհանուր միությունը այդ կարևորումը լեզվի պահպանումը նաև վիրտուալ համասարան ստեղծելով։ Այսքանով ամփոփենք, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։